Կոմունիզմիս շավից իգնի գամոցեմաս կարդուլի սազոգադոյբա, կարդուլ են ազը պիրվելատ գայեցնովա, պրանգի մեծնի էրթաջ գուպիս միեր կոմունիստուր ռեջիմ էպ զեշեքնիլի սացնովարոց իգնի, մեղուցես Հատի մուջիր իսավ ուբրես, մուման պիսպիր դապեր եթեր շիրատը գիսպիտ։ Հեմանչ էլ է բետրոսոն լեկցիա դա ախլովիտ խուտիցոտիցին դասուլ դա այրոպիս կվերելուլիս պարգ լեպշի գայի մարդակի դեղերտի շեղխոտրատ մոգալակ էվս իսաց խոլողդղի ուրով աշիմատուղլեպած խատվալի դա անախոն։ Մեր մուշավ լոնդոն շիդավցուլիրոմ խելով նեպիս սակմոտ սայինտ էրեսո մի մարդուլ է բասուակ էտեպ։ Չենի միզանի է չողլեպրու մոգալակ էվս իսնիվ թվիրոմ Ունդա ագնիշնոսրոմ թիպ տավադրսպենել է բիրոմ լեմից ամ լեկցիաս տայասունս, ակմոտ դիդի ընտրիասի գամմոյիցույ ամ լեկցիան, արգայինսին ամբուբերում թպիլիս սիմս, կավսի խելուներությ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  Հեմասպի է ուրբանուլի լանչավտես կուլտուրը տրանսպորմացիա, դա տպելիսի դան գամում դինար է, ձանսայի տերսուար ես տամա, եվ դրդ աղացար ես ուրբանուլի լանչավտի դալ են ստրապատ իծուլևա։ Դա իմ խրիվրով աղացար ոգրծքի իծուլեմա խոլապետ ձալ եմ ալի գովից խտեղա։ Դա ամ թեմազ է խոլանայրի լեկցիա ալբաց Սայինտերսում։ Սայինտերսում արդես երոգործ վիցի դա պրոյկտ է բրոմ սաղակետևս ակ Հեստաղամոս Եվրոպիս կուրիովիս պարգլեպշի գայի մարդեպաց իգնինիս կոմունիզմի շավից իգնինիս պեզենտացիա, ռոմերից պիրլատի իտարգնա կարտուլատոր, ռոմերից ասախաոս ամ ռեջիմիս ռեպրեսիևց, սարի նիշնոլ այնց իգնիր, ադգան այ